կգրնանք նշել, որ 1994-ին մինչև հիմա պատերազմը չկայնեցավ, օրը չկար, որ ադրբեջանի սնայպերները գխփեին մեր երիտասարդները։ Մենք զոհ դվինք, և շատ զոհ դվինք, իբր թե զինատատարի և այդպես խաղաղության մտնորդի մեջ, իբր թե խաղաղության մենք շատ զոհ դվինք։ 2016-ը անշուշտ ինչ կերևար, կերևար, որ մեր մեջ ներքին կարգով անհասկացողությունների պատճառով, եթե իսկական հայը կթուլանա, անմիջապես մյուսները թշնամին, հակառորդին, ինքը կփորձե ցավցունել մեզի։ Մենք պետք է մշտական ուժեղ ունենանք, մենք ուրիշ ճանապարհ չունենք։ Ասենք թե ուժեղը լալը կնշանակե մշտական հայի որակը պահպանենք և պաշտպանենք։ Հայը և հայրենիքը նույն գապ ունին։ Հայրենիքի մարմինը, եթե կթույլանա, անմիջապես այդպես ասենք թե թշնամիները կփորձեն մտնել այդ մարմինի մեջ։ Մեր մարմինը, ասենք թե հայը և հայրենիք մեկն է, մեկ մարմինն է, այդ մարմինը պետք է մշտական ըզոր։ Ադրբեջանը մեկ ժողովուրդ չի ներկայացնի ինչպես հայությունը։ Ադրբեջանի մեջ կա տարբեր ուրիշ բնիկներ, և այդ բնիկները չեն ուզեր ամիջավես հայուդեմ դուրս գալ, որովհետև այդ բնիկները անոնք գիտեն, որ հայերուն հետ, պատմության հետ կապված ճանապարհեցին, ապրեցին, ընկերացան, բարեկամացան, և այդ բնիկները ինչու պիտի անպայման թուրքական դրակիրով անտես գան հայու անտեմ։ Եվ այդ կոմենն էլ ես ոչ մինակ ադրբեջանի բնիկներուն գոչ կնեմ, ես գոչ կնեմ բոլոր բնիկներուն, դարազաշրջանի բնիկներուն, մենք չունենք միասին, ինչպես որ ամեն տեղ կտարածվի 1000 տարի կամ 2000 տարի կամ 3000 տարի պատմություն, մենք ունենք և աստատված է գենետիկորեն, մենք ունենք 10000 տարի պատմություն, բոլորը միասին, այդոր համար գոչ կնեմ բնիկներուն, դուք բնիկ ժողովուրդներ, մի գնաք այդ ճանապարհով հայու դեմ, պետք չէ այդ գոչը թող իմանան։ Արևմտյան Հայաստանը կգոչ է բնիկներուն, որ անոնք իրենց իրավունքները Արևմտյան Հայաստանը պատրաստ է պաշտպանելու և բախմանելու։ Թուրքիան որոշել է իր ճանաչված սահմաններից դուրս էրտալ։ Կնշանակե, որ ինքը արդեն Թուրքիան, որպես պետություն, ինքը չի ճանաչում Լոզանի դաշնակիրը, ինչպես որ անժամանակ 1923-ը Սուրիա պետության, Իրաքի պետության և Ունաստանին հետ պայմանավորվեցին։ Ինչ մնաց, Սևրի դաշնակիրը։ Հիմա Սևրի դաշնակիրը պետք է նորեն նշեմ, որ վավերացված է Արևմտյան Հայաստանի կողմեն ունիսին 24-ին 2016-ին։ Այստեղ շատ կարևոր է, որովհետև եթե գտնեք ինչ կատարվեցավ 2016-ից մինչև այսօր, գտեսնակ, որ Թուրքիան դեղյակ է, լավ գիտե, որ Արևմտյան Հայաստանը արդեն Սևրի ուժ տվավ։ Գնդունիք չէ կընդունել, բամը չի փոխվելու։ Գա իրական վիճակը, ինչքան գուզեք, գա իրական վիճակը։ Եվ անշուշտ, ինչպես որ պարոն Վարչապետը այսօր հայտարարել է, որ արդեն Թուրքիան որոշել է շարունակել հայու դեմ կատարված ցեղասպանությունը, այո, ճիշտ է, որովհետև այդպես է իրենց համար, ուրիշ ջար չունին իբր թե։ Այդ 100 տարվանը, որ հայությունը դուրս եկավ իր հայրենիքեն և որպես էթնոր գնաց օտարության մեջ ապրելու, ինքը ձուլման մեջն է,
Ցեղասպանությունը կշարունակվի, ցեղասպանությունը որ կշարունակվի կնշանակե, որ նույն այդ հայությունը կշարունակի ապրել այսօր Օսմանյան կայսրության կամ ընդհանրապես Թուրքիո ձրախերի վրա Իգնավորոշման իրավունքը ինչ կնշանակի, կնշանակի որ մարդը եւ այդ ժողովուրդը կամ այդ ազգը իրավունք ունի իգնավորոշել իր այսօրվան կյանքը եւ իր աբական։ Հայը մինակ մեկ բան գուզե եւ աշխարհը թող իմանա ինչ գուզե։ Հայը գուզե իր բնորանի վրա ապրել եւ զարգանալ։ Որովհետեւ հայը լավ գիտե որ չի կռնա օտարության մեջ ապրել ինչպես որ կապրել իր հայրենիքի վրա։